Opel քշողներին չեք սիրում, Yashik քշողներին չեք սիրում, Brabus քշողներին չեք սիրում, Range Rover քշողներին չեք սիրում։ Բա լավ, դուք ում եք սիրում։ Ում։ Այսինքն Opel քշողը կարելի ասել միջին խավ չի, միջին խավ չի կամ միջին խավին մոտ է, աղքատներին չեք սիրում, լավ։ Միջին խավին չեք սիրում, հարուստներին չեք սիրում։ Լավ, դուք ում եք սիրում։ Ում եք դուք սիրում, էլի։ Ո՞վ է, ասենք, բանը, ձեր հերոսը ո՞վ է, ձեր հերոսներն ովքեր են։ Խոսքը ուղղում եմ մեր իշխանություններին։ Ինչու, որովհետև այս վերջին ելույթը Գյումրի այսպես կոչված դրամահավաքի ժամանակ, պատկերացրեք, մարդիկ գնում են Գյումրի, որ դրամահավաք անեն, ասենք, ինչ, եթե չլինի իշխանություն, չլինի ադմինիստրատիվ ռեսուրս, այդ հեքիաթ է, ուղղակի հեքիաթային բան է, բայց լավ, լավ, պատկերացնենք դրամահավաք ա եղել, օքեյ, շատ լավ։ Ինչ եմ ուզում ասեմ, այս ամեն ինչը, այս ելույթները, որ Range Rover-ին խեի կպե, բախի Range Rover-ը հին էր, այդա շահարկեց ընդդիմությունը, բան շահարկողներից մեկը կամ շահարկել որն է, ես ուղղակի այդ ժամանակ ասել եմ, որ ես եմ եղել, ես ասել եմ, որ Մյունխենում անվտանգության կոնֆերանսում J.D. Vance-ի ելույթից հետո այլ բան չի մնացել, որ գրել, որ Range Rover ենք հետ բերել ապօրինի։ Ինչու՞, որովհետև J.D. Vance-ի ելույթը նրա մասին էր, որ այն Եվրոպան, որտեղ ուզում են Հայաստանը իբր գնա այդ կեղծ արշավը, որ իբր որ ձևավորված էր, այդ ամեն ինչը ավարտված է։ Եվ հետեւաբար այդ որ այդ մի հատ այդ թեզը կորչում է, այդ թեզի կորուստի արդյունքում ի՞նչ է պետք անել։ Հետ գնալ հին թեզերին, հին, ասենց ասած, այն պլաստինկաներին, էլի։ Հիմա բանը, այդ որպեսի այդ մասը արդարացվի, սկսվեց ասվել, որ դե Yashik առ Yashik, այդ հատիկ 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 առ հատիկ, Yashik առ Yashik, ես հիշում եմ ժամանակին քյաբաբ առ քյաբաբ մի հատ տենց բան կար, բայց այդ սաղ թողնենք, սիրելի հայրենակիցներ, այսինքն խաղաղության մասին չկա ելույթ, իշխանության տեքստերն եմ ուզում քննարկենք։ Իշխանությունը այլևս տեքստ չունի խաղաղության պայմանագրի վերաբերյալ, չկա այդ տեքստը, մեզ չի տրվում նման տեքստ։ Այդ անցանք մի կողմ։ Եվրոպական միության, որ մենք գնում ենք դեպի քաղաքակիրթ աշխարհ, բան, էս հեքիաթը նույնպես չկա։ Այդ արդեն Մյունխենում այդ Range Rover-ը դրան փոխարինել է։ Ինչ կա, բարեփոխումների ելույթ չկա, բարեփոխումներ գոյություն չունեն։ Տակը ինչ ա մնացել, հա, Yashik-ը, բանը, բան, այդ 18 թվի տեքստեր են։ 18 թվի տեքստեր են, հեղափոխության տեքստերն են, 7 տարի անցել է, եւ այդ ապօրինի Yashik-ները, ձեր ասած, Range Rover-ները, այդ ապօրինի գույքը ավելացել է այս 7 տարվա մեջ։ Ոչ թե պետք է նվազեր, նվազել, այլ ավելացել է։ Ինչ էլ որ հետ են բերել, ուրիշ ճանապարհով, օրինակ Անիվ հիմնադրամով, դա թալանվել է։ Այսինքն հիմա եղած թալանը պետք է թույլ չտրվեր, որ այն հնի հետևից ընկնեին։ Հինը չեն կարող բերեն եւ չեն բերում, եւ ինչ-որ անիմաստ ինչ-որ ստից բաներ են քննարկում։ Եվ նոր թալան է տեղի ունենում երկրում։ Այսինքն իշխանությունը դառել է նորմալ կոռումպացված իշխանություն, իշխանության մեջ եղած լիքը մարդիկ դառել են կոռումպացված, Հետքը, մտեք Հետք պարբերականը հերթով նյութերը կարդացեք, տեսեք ոնց են թալանում։ Հիմա, այսինքն այդ տեքստը ինչ իմաստ ունի այդ տեքստը նորից կիրառել։ Ես այստեղ մի կասկածանք ունեմ, որ հայտնի դոգը Վարդան Ղուկասյանը իր արշավով, եթերներով մտել էր իշխանության էլեկտորալ, ռուսերեն ասած, այդ յադրոյի մեջ, այդ միջուկի մեջ եւ կիսել էր այդ էլեկտորալ միջուկը, որովհետեւ նա էր ասում, որ գալու եմ թալանը հետ բերեմ, էս անեմ, էն անեմ, այն ինչը որ գործող իշխանությունը չի արել։ Հիմա դոգին Ամերիկայում բռնել են, այնտեղ այստեղ խոսում են, որ իշխանությունն է ուղարկել, այնտեղից էլ են ասում, որ իշխանություններն են դա արել, որ բռնեն։ Ես վստահ տեղեկությունները չգիտեմ ես, ոչ թղթերն եմ տեսել, ոչ բան, բայց փաստորեն պարզվում է, ինչ դոգին բռնել են, որ իրանք խոսան։ Այսինքն դոգին բռնել են, այդ ձայնը չկա արդեն երկար ժամ, մի 10 քանի օր ավել, հա, եւ իշխանությունը այդ նույն տեքստերը ուզում է ասել, որ այդ կորցրած ձայները հետ բերի։ Արդյոք սրա մասին է խոսակցությունը գնում։ Եթե էս է, ժողովուրդ ջան, իշխանությունը խայտառակ վիճակում է։ Եթե էս չի, էլի է խայտառակ վիճակում, որովհետև գնալ Գյումրիում այս բաները քննարկել ուղղակի աբսուրդի ժանրից է, կներեք։ Այսինքն ինչ եք ուզում դուք ասեք Գյումրիում։ Ուզում եք Գյումրիում ասեք, որ Գյումրիի այս ընտրությունները թալանի բերելու վերջին կռիվն է։ Ես չեմ հավատում դրան։ Ամեն մի ընտրությունը այդ ձևակերպումը տրվել է Երևանի ընտրություններից սկսած։ Հաջորդը Վանաձորում կլինի ընտրություն, հիմա էլ այնտեղ եք այդ ձևակերպումը տալու։ Իմ դիագնոզը իշխանության հետեւյալն է, որ իշխանությունը այլևս ոչ մի արժեքային տեքստ չունի մեր ժողովրդին, մեր պետությանը տալու։ Չունի ծրագիր մեզ ուրա տանու։ Այն ինչ ծրագիր որ ուներ, դրա մասին խոսել ենք, դա այլևս գոյություն չունի, ջախջախված է այդ ծրագիրը եւ պետք է այդ ծրագիրը չիրականացման համար ցրվեր պարլամենտը, դրա մասին էլ եմ խոսել։ Դա էլ չի արվել։ Եվ ի՞նչ է տեղի ունենում, ժողովուրդ ջան։ Տեղի ունենում հերթական այն ամենա բանը ժողովրդի այն մի մասի վրա կենտրոնացումը, որը որ ինչ որ մաս կունենանք, չէ, որ ասենք տրամադրված է դեռ, այդ թալանի մասին է մտածում, որը տենց հետ չկա, որ ինչ որ որևէ հաջողակ մարդու չի սիրում, որ ատելությամբ է լցված հարուստների նկատմամբ, հա, այսինքն իշխանությունը հույսը էլի գնացել է դրել այդ մասի վրա, որի ձայները կորցրել է, որովհետև նրանք չեն հավատում այլևս ձեզ։ Նաև դուք նրանց վիրավորել եք այդ մարդկանց։ Էլի եմ ասում, Opel քշողներին չեք սիրում, չհիշացնեմ։ Mercedes-ը, Brabus-ը, ինչ էր, Range Rover-ը, բան։ Ում եք դուք սիրում, էլի դուք ում եք ներկայացնում, ո՞րն է ձեր էլեկտորալ միջուկը դարձել հիմա։ Դուք ում շահերն եք ներկայացնում Հայաստանի Հանրապետությունում։ Այդ խայտառակությունը ինչ եմ սա ուզում ասեմ։ Մենք բացարձակ չենք միջամտում, չենք խառնվում որևէ տեղական ինքնակառավարման ընտրությունների, որովհետև գիտենք, որ անիմաստ է։ Մենք դա փորձել ենք 16 թվականին, հետո էլ ենք փորձել։ Անիմաստ է մեծ քաղաքական պրոցեսի մեջ փորձել դիմ ընտրություններով բան փոխել։ Եվ հետեւաբար ընդդիմության նաև մեղավորությունը այստեղ նրանում է, որ դրամատիզացնում են, որ այ Գյումրիում դա իշխանության վերջն է լինելու բան, սխալ հաշվարկ կա։ Նաև իշխանությունն է անիմաստ դրամատիզացնում, որ Գյումրիում այս ջարդը տալիս ենք ու այս սաղ կոռուպցիան բերում ենք բան, էդ էլ է սխալ հաշվարկ։ Ամս 35 կա կտեսնեք։ Բայց մեկը իմ ասածը նա է, որ թագավորը մերկ է, ժողովուրդ։ Թագավորը մերկ է։ Տեքստ չկա, ոչ մի բան չկա։ Ոչ մի բան չկա։ Գոյություն չունի, բան չի մնացել։ Խաղաղության պայմանագիրը, այնտեղ է Ալիևը ասում է, ինչ խաղաղություն, ինչ բան, ձեզ բոլորի դատելու ենք եւ այլն եւ այլն։ Եվրոմիությունը այնտեղ է ճգնաժամի մեջ, այդ կեղծիքը բանը բերեցին պարլամենտ, առաջին ընթերցումով անցավ, հիմա երկրորդ ընթերցումը հետաձգել են, հույս ունեմ էլ չեն բերի, բայց ոնց որ ուզում են էլի բերեն, վերջը կտեսնենք։ Հա, բարեփոխումներ գոյություն չունի բացարձակապես։ Տնտեսությունը վատ վիճակում է, եկամուտների հավաքագրումը վատ վիճակում է։ Հարկային բեռը դրել են մարդկանց վրա, որևէ տրամաբանություն գոյություն չունի, թե ինչ են ուզում մարդկանցից։ Բիզնես սեկտորին կացինը վեկալ են գել են բիզնեսի հետևից։ Բան չի մնացել։ Եվ իրանց թվում է, թե բանը բրաբուսներով բանով ժողովուրդը հավատալու ասի, վայ, հա, հա, բրաբուսները բանը, հա, նախկին թալանչիներին բան, այդ թալանչիների, այդ թալանչիների, սա որ այդ թալանչիների մասին խոսալով ոնց կարելի է փորձել նորից ինչ որ բան անել այս երկրում, այլևս այսքան բանից հետո։ Ավարտված է այդ ամեն ինչը։ Ավարտված է։ Եվ ես պնդում եմ, այդ լավ հեքիաթ է, էլի, որ ասում է թագավորը թանկ շորեր է պատվիրում իր համար, երկու խաբեբա-դերձակներ, դե փողերը ուտում են թագավորի, Անդերսենի հեքիաթներից է, էլի, հետո ասում են, հեսա շորերը հագը արդեն, բայց թագավորը մերկ է։ Դե բոլորը ամաչում են թագավորին ասեն, որ թագավորը մերկ է, ասում են, վայ, ինչ գեղեցիկ շորեր ունեք, թագավոր ջան, ինչ լավ է, բան, բան, հա։ Տենց դուրս է գալի փողոց, սենց հպարտ, ուրախ, քայլում է, բան անում, մեկ եմ երեխա տենում է ու գոռում, ասում է, թագավորը մերկ է։ Հիմա ես ուզում եմ ասել, ժողովուրդ ջան, իշխանությունը տոտալ մերկացված է։ Ոչ մի տեքստ, ոչ մի բան չունի մեզ տալու։ Մեզ պետք է ձևավորել նոր իշխանություն։ Նոր իշխանություն ձևավորելու համար առաջին հերթին պետք է իմաստնություն, որ բոլորս հասկանանք, թե ինչա մեզ հետ տեղի ունեցել վերջին տարիների ընթացքում։ Եվ հասկանանք, թե ինչա հիմա կատարվում։ Եվ այդ ամեն ինչի մասին ես անդադար խոսում եմ իմ YouTube-ի ալիքի միջոցով, Telegram-յան ալիքի միջոցով։ Ժողովուրդ ջան, այս իշխանությունը ավարտված է։ Այս արձանագրումն էի ուզում ես եթերով անեմ, կապ չունի Գյումրիում ինչ կլինի, բացարձակապես որևէ հաղթանակ կամ պարտություն ոչ մի բան դրա հետ կապ չունի, ոչ մի ձևի դրանով ոչ ոգևորվելու է պետք, ոչ պետք է հիասթափվել, բացարձակ մեկը մեկի հետ կապ չունի, պետք է հասկանալ մի բան, որ իշխանությունը այլևս ոչ մի արժեքային բան, ոչ մի զարգացման տեսլական, ոչ մի բան չունի մեզ տալու։ Թագավորը մերկ է, ավարտված է ամեն ինչ։ Լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այո, տարածեք այս ամեն ինչը։